Գիտեք, ինչն է ամենաշատը ներվայնացնում, որ սենց նայում ես, ասենք այդ քաշքշուկ, հրմշտոց, ծեծկրտուկ, հայհոյանք ու այն ամենահետաքրքիր պահին մեկ էլ ասում են կամերաները անջատեք։ Դե նայում ենք, էլի, ոնց որ այն սերիալի ամենահետաքրքիր պահին սենց վերջանում է։ Բայց սերիալը գոնե շարունակելի է, չէ՞։ Հաջորդ օրը մի ասում ես ազգային ժողովի նիստը, ասում ես տենամ ինչ եղավ։ Գիտեք ոնց են բոլորը նստած։ Ա ոնց որ ոչ մի բան երեկ չի եղել։ Այնպես, շատ։ Բայց այն ամեն ինչ որ տեղի ունեցել երեկ, մեծ արձագանք է արդեն ստացել հասարակության շրջանում։ Մարդիկ վիճում են իրար հետ, բանավիճում են, քաշքշում են իրար, էս ա մեղավոր, չէ, էնի ճիշտ ասես, չէ, սա է մեղավոր։ Ոնց որ Էլ Կլասիկոն լինի, էլի, Ռեալ Մադրիդ, Բարսելոնա, նայեք, բացատրեմ, հասկանաք։ Իրանք 90 րոպե խաղում են, իրանց փողը աշխատում է, դե արանքում ֆանատներն են տուժում։ Ֆանատներն են իրար հետ հագնում, այսպես ասած։